Արևմուտքը շարունակում է զինել Ուկրաինային։ Լեհաստանը խորհրդային ժամանակաշրջանի ռազմական օդանավեր կտրամադրի, դառնալով ՆԱՏՕ-ի առաջին երկիրը, որն Ուկրաինային կործանիչներ է մատակարարում։ Աջակցության մասին հայտարարել է Լեհաստանի նախագահը։ Առաջին օրերին Ուկրաինային կտրամադրենք 4 ռազմական օդանավ։ Դրանք մարտական լավ վիճակում են։ Մյուսները կտրամադրվեն վերջնական տեղզնումից հետո։ Լեհաստանն այժմ ունի 1 տասնյակից ավելի կործանիչ, որոնք ժառանգել է Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունից։